Շնորհակալություն, պարոն Այվազյան, մի անգամից ուզում եմ մի քանի արձանագրում անել ձեր պատասխաններից, ելույթից, նախ ես կարծում եմ, որ պատերազմն ինքնին ապացույցն է տապալված արտաքին քաղաքականության եւ այն ամբողջ կոնցեպտի, այն ամբողջ մոտեցումների, որոնք տարիներ ի վեր մշակվել են Արցախյան կարգավորման ուղղությամբ եւ ըստ էության հանգեցրել այդպիսի արհավիրքի, այդպիսի պատերազմի։ Ըստ էության պատերազմն ինքնին վկայությունն է, որ պետությունը իր խաղաղ միջոցների ամբողջ գործիքակազմը տապալել է, այդ թվում նաև խորհրդարանական դիվանագիտության, որոնք 25-30 տարվա ըստ էության ձախողման ապացույցն են։ Եվ շատ կարևոր է, որպեսզի մենք այսպիսի կարևոր քննարկումը հենց նաև այսպիսի անկեղծ արձանագրմամբ սկսենք։ Ես իհարկե իմ ելույթում ավելի իմ դիրքորոշումը, բայց ես ուզում եմ, որ մենք այստեղ նաև խոսենք, թե այդ հնգամյա ծրագրում ինչ աշխատանքներ ենք մենք ծրագրել մեր գործընկերների հետ Եվրամիության ուղղությամբ, Միացյալ Նահանգների ուղղությամբ, ՆԱՏՕ-ի, Չինաստանի, Իրանի, Վրաստանի, որոնց վարքը պատերազմի ընթացքում մեզ համար այդպես էլ մնում է անհասկանալի։ Ի վերջո ակնհայտ է, որ ձեր իրավանախորդը հավաստիացնում էր առնվազն, որ մենք բավարար ջանքեր եւ աշխատանք տանում ենք բոլոր ուղղություններով եւ իսկ իրականությունը բոլորովին այլ իրողություններ ցույց դրեց, որոնք մինչև հիմա մեզ համար մնում են անհայտ, որովհետև ըստ էության մենք պատերազմի ամենանախնական փուլում ակնկալում էինք, որ ինքնորոշման իրավունքը, ժողովրդավարությունը, որը մեր ամենակարևոր հաղթաթուղթն ու դրոշն էր ըստ էության այս պատերազմում, ընկալում պիտի ունենա քաղաքակիրթ աշխարհի կողմից եւ մենք բոլորովին այլ արձագանք պիտի ունենանք։ Եվ տեղի ունեցածը ուղղակի ապացուցում է, որ մեր արտաքին քաղաքական բոլոր ջանքերը եւ խորհրդարանական դիվանագիտության եւ գործադիրի գործադրած ջանքերը ըստ էության անբավարար են եղել կամ դրանք ընդհանրապես կարելի է համարել ձախողված։ Ես կուզեմ այդ ուղղությամբ ասեք գոնե պատերազմից հետո ինչ նոր ջանքեր ենք պատրաստվում գործադրել եւ ուզում եմ նաեւ որպեսզի ռուս-թուրքական գործակցության վերաբերյալ Ռուսաստանի պաշտպանության նախարարի վերջին հայտարարությունը մեկնաբանեք, ընդհանրապես պաշտոնական Երևանից այդ մասին որևէ հայտարարություն չի հնչել, շատ լավ կլինի, որ դրա մասին խոսեք եւ իհարկե կուզեմ իմանալ Մինսկի խմբի աշխատանքների վերագործարկման ուղղությամբ ինչ են մեր ջանքերը, ուր են հասել, որտեղ ըստ էության դեկտեմբերին նրանց այցից հետո հերավար մի քանի կարծեմ առիթ եք ունեցել հանդիպման, բայց այցի վերաբերյալ կոնկրետ ձեռք չի բերվում պայմանավորվածություն մի քանի շատ կարևոր տեխնիկական պատճառներով, որի մասին չեմ ուզում բարձրացնել, բայց կուզեմ հասկանալ ի վերջո Մինսկի խումբ կա, չկա եւ մենք ինչ ենք պատրաստվում այս ուղղությամբ անել, որտեղ դրա այլընտրանքը շատ ճակատագրական կարող է լինել Արցախի ապագայի համար, որտեղ դրա այլընտրանքը ըստ էության ռուս-թուրքական ակցիանն է,
որի մեջ հայտնվել է Արցախը։ Ձեզ միշտ շատ հաճելի է հետարքիր է բանավիճել եւ փորձել նախ եւ առաջ ուզում եմ նշեմ, որ այս տարի մեր դիվանագիտությունը նշելու իր ձևավորման 30-ամյակը եւ իրապես ինքնիշխան անկախ Հայաստանի ձեռքբերում էր եւ մենք ամեն օր, ամեն տարի սովորել ենք, փորձենք ձեռք բերել, բնականաբար սխալներ ենք տեղի են ունեցել, բայց ինչը կարևոր է եւ չի կարելի ուրանալ, որ մեր արտաքին քաղաքականության իրականացման ուղղությամբ ապահովել է շարունակականությունը եւ հիմա էլ բնականաբար վերլուծելով հատկապես վերջին շրջանի մեր ցավագին փորձը մենք համապատասխան շտկումներ անելու ենք, բայց ես ձեր հետ համաձայն չեմ, որ պատերազմը մեր արտաքին քաղաքականության եւ հատկապես դիվանագիտության ձախողում էր։ Նույն ձևի կարելի է մեղադրել Չեխոսլովակիային 1939 թվականին, որ իր դիվանագիտությունը տապալվեց եւ համապատասխան համաչափ պայմաններ կամ ակտիվություն չցուցաբերեց, որպեսզի նացիստական Գերմանիան չհարձակվի Չեխոսլովակիայի վրա։ Հայաստանը իսկապես բոլոր ջանքերն է գործադրել այս ողջ ընթացքում, որպեսզի հարցը լուծվի խաղաղ ճանապարհով, բանակցությունների միջոցով։ Նույն բանը արել են նաև համանախագահ երկրները։ Ադրբեջանը իր վրա պարտավորություն է վերցրել չկիրառել ուժ կամ ուժի սպառնալիքը, բայց ինչպես վերջերս խոստովանեց Ադրբեջանի նախագահը, ինքը մերժել է բոլոր փոխզիջումային տարբերակները եւ դուք գիտեք, որ տարբեր ժամանակաշրջաններում մենք բավական մոտեցել ենք հարցի կարգավորմանը խաղաղ ճանապարհով։ Վերջերս Ադրբեջանի նախագահը հպարտությամբ նշեց, որ ինքը երկար ժամանակ պատրաստվում էր ռազմական լուծմանը։ Այնպես որ Հայաստանի դիվանագիտության մեղքը չէ այն ինչ որ եղավ։ 26 տարի Հայաստանի դիվանագիտությունը ապահովել է երկրի տարբեր իշխանությունների կողմից մեր առջև դրված խնդիրը այն է ապահովել ստատուս գտնի, բայց դե հակառակ կողմը որոշել է գնալ պատերազմի, այստեղ արդեն մեր դիվանագիտությունը շատ բան չուներ անելու։ Այս պատերազմը նաև ի ցույց դրեց մեր թույլ կողմերը, մեր ներքին սխալները, այդ թվում նաև արտաքին գերատեսչության։ Բայց սա միայն բարդել եւ այսօր մենք իսկապես բոլորս մեղավոր ենք փնտրում, ես կարծում եմ դրա ժամանակը կգա։ Այսօր ինձ թվում է մենք բոլորս պետք է կենտրոնանանք ներկայիս խնդիրների լուծմանը եւ մեր հասները ուղղենք դեպի ապագա։ Ժամանակը կգա եւ մենք իսկապես համակողմանի վերլուծություն կանենք, ինչու տեղի ունեցավ այն ինչ որ տեղի ունեցավ, բայց սա միայն Հայաստանի վրա դառը փորձ չէր, Հայաստանի համար դառը փորձ չէր։ Սա դուք նշեցիք ժողովրդավարության մասին, Հայաստանի ժողովրդավարական հասարակարգի մասին։ Սա ընդհանրապես ժողովրդավարության պարտությունն էր, սա ժողովրդավարության ետնահանջն էր։ Սա ապացուցեց, որ ներկայիս իրավիճակում թերևս երբ աշխարհը կեր զբաղված է համավարակի հետևանքով
իր առջև ծառացած կարևորագույն խնդիրների լուծմանը եւ տարբեր երկրներ ինքն ամփոփվել են ավտորիտար ժամանակ են գտել եւ իրենց համար ամենալավ ժամանակային առումով հնարավորությունն է իրենց նպատակը եւ իրականացնելու համար։ Սրա մասին խոսելու նաեւ վերջերս նորանշանակ պետքարտուղար Բլինքենը, որը նշել է, որ կարծես թե ժողովրդավարությունը ետնահանջ է ջանքեր գործադրենք եւ առաջին հերթին որպեսզի ցույց դնեն աշխարհի, որ ժողովրդավարությունը կենսունակ է ներկայիս մարտահրավերների։ Ռուսաստան-Թուրքիայի վերաբերյալ կարող եմ ասել, որ դա այդ երկու երկրների որոշելիքն է։ Մենք ուշադիր հետևում ենք մեր ռազմավարական դաշնակցի փոխհարաբերություններին Թուրքիայի հետ եւ վստահ ենք, որ ռազմավարական դաշնակիցը Հայաստանի Հանրապետության անվտանգության որպես երաշխավոր անհրաժեշտության դեպքում կկատարի իր պարտականությունները։ Մինսկի խմբի համանախագահների վերաբերյալ անշուշտ, ինչպես դուք նշեցիք, պարբերաբար տեղի են ունենում շփումներ եւ պատերազմը ցույց դրեց, որ դա նաև համանախագահների գործունեության ձախողումն էր, որտեղ իրենք ոչ միայն կոչված էին եւ կոչված են ստեղծել բարենպաստ մթնոլորտ բանակցությունների միջոցով հարցի կարգավորման ուղղությամբ, բայց նաև նրանք կոչված էին եւ են բացառելու ռազմական լուծումը եւ սեպտեմբերի 27-ը ապացուցեց, որ նրանք ձախողվել են իրենց այդ մանդատի ուղղությամբ։ Այո, այսօր կան որոշակի, ինչպես դուք ասացիք, տեխնիկական խնդիրներ, ես չեմ ուզում ճակերտները բացել, բայց կրկին ուզում եմ ընդգծել, որ բնականաբար Հայաստանը շահագրգռված է վերսկսել բանակցությունները Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո, բայց մեզ պետք է ուժեղ համանախագահություն, որը ոչ թե կարձանագրի ներկայիս իրավիճակը, այլ կղեկավարի գործընթացը։ Այսքանով սահմանափակվեմ, շնորհակալություն։ Պարոն Այվազյան, չեմ կարող չհամաձայնել ձեզ հետ ձեր հիմնական մտքերի հետ, միևնույն ժամանակ տևական ժամանակ պատրաստվում է պատերազմի եւ մենք գիտենք սպառազինության ինչ ծավալներ են նաև ձեռք բերվել մեր ռազմավարական գործընկերոջից եւ այդ իմաստով հետևություններ, եզրակացություններ անելու ահռելի այսպես դիապազոն է բացվել մեզ համար։ Շատ պիտի ուզեի, որպեսզի այ արձանագրումը արեցիք, որ մեր ռազմավարական գործընկերոջ եւ Թուրքիայի հարաբերությունները իրենց որոշելիքն է եւ մենք ըստ էության ապավինում ենք այն պարտավորություններին, որ ռազմավարական գործընկեր Ռուսաստանը ունի Հայաստանի նկատմամբ, միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ օրախնդիր հարց է դառնում Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների հարց եւ այդ հարաբերությունները ըստ էության պայմանավորելու են եւ մեծապես ընդգծելու են Հայաստանի սուբյեկտայնության հարցը եւ մենք հասկանում ենք, որ Հայաստանի տեղական այսպես պսևդո ընդդիմադիր շրջանակները, ինչպես նաեւ որոնք ռոռոկվում են մեծապես դրսից, այստեղ մեծ քարոզչություն են իրականացնում Ռուսաստանի հետ, Թուրքիայի հետ հարաբերությունների հաստատման կամ ընդհանրապես երկխոսության
հնարավորության դեմ։ Ընդհանրապես ո՞րն է Հայաստանի արտաքին քաղաքականության մոտեցումը այս ուղղությամբ։ Մենք հասկանում ենք, որ եթե մենք չենք բանակցում Թուրքիայի հետ մեր փոխարեն, մեր կյանքերի եւ տարածքների փոխարեն այլոք են բանակցում եւ սա չի կարող երկար տևել։ Եվ այստեղ դուք խոսում եք Հայաստանի ինքնիշխանության, ընդհանրապես մեր դիվանագիտության պատմության մասին, հենց այս անկյունակարային հարցը որոշելու է մեր ինքնիշխանության ընդհանրապես գոյության եւ նաեւ դիվանագիտության գոյության հարցը։ Որն է մեր պատկերացումը այս ուղղությամբ։ Արդյոք մենք շարունակելու ենք թույլ տալ, որ Հայաստանի փոխարեն բանակցեն երրորդ կողմերը եւ ի հաշիվ մեր կյանքերի եւ տարածքների, թե մենք պատրաստվում ենք թեկուզ երրորդ երկրների միջնորդությամբ իսկապես սկսել այս իրավիճակի հաղթահարման շատ կարևոր աշխատանքը։ Շնորհակալություն, պարոն Բաբաջան, կրկին շատ կարևոր հարցեր եք հնչեցնում։ Ենթադրում եմ, որ այս հարցին ես որոշ չափով անդրադարձա պարոն Աբովյանի հարցինի պատասխան, մենք կարող եմ ասել, որ կրկնեմ, որ Հայաստանը միշտ պատրաստ է եղել առանց նախապայմանների սկզբնավորել երկխոսություն Թուրքիայի հետ, նպատակ ունենալով կարգավորել հարաբերությունները։ Այս ջնպետը, որ ստեղծվել է մեր պետությունների միջև անբնական իրավիճակ է եւ նախորդ մեր փորձերը կարծեմ կասկած չեն տալիս ենթադրելու, որ դա եղել է Հայաստանի նախաձեռնությունը։ Ես նկատի ունեմ հատկապես Ցուրիխյան գործընթացը։ Բայց ուզում եմ կրկնեմ, ինչպես միջանձնային, այնպես էլ միջպետական հարաբերություններում շատ կարևոր սկզբունք է փոխադարձությունը։ Կարծում եմ Թուրքիան ոչ պակաս պետք է շահագրգռված լինի կարգավորելու հարաբերությունները Հայաստանի հետ։ Մենք թշնամիներ, կրկնում եմ, չենք մտրում։ Վստահ եմ, որ այս իրավիճակը, որ ստեղծվել է Թուրքիայի պատճառով տարածաշրջանում, կարևոր ազդակ է հղել միջազգային հանրությանը, կարևոր դերակատարներին, որ անհրաժեշտ է դրդել Թուրքիային հրաժարվելու Հայաստանի հանդեպ ագրեսիվ քաղաքականությունից։ Դա կլինի, կրկնում եմ, առանց նախապայմանների երկխոսության կարևոր հիմք։ Իսկ հայոց ցեղասպանության հարցը ուզում եմ շատ հստակ լինի։ Դա ոչ միայն Հայաստանի Հանրապետության, դա ամայն հայության խնդիր է։ Եվ այստեղ մենք պետք է, ինչպես նախկինում էր, ունենանք կոնսոլիդացված, կոնսենսուսային դիրքորոշում։ Շնորհակալություն։